Նախ նիստը սկսվեց մոտ 20 րոպե ուշացումով, ելք խմբակցության անդամ Տիգրան Ավինյանը նկատեց, որ ավականու վերջին մի քանի նիստերն են ուշացումով սկսվում։ Քաղաքապետն էլ մեղադրանքը վերահասցեավորեց լրագրողներին։ Քաղաքերի լրագրողներ, մեր ավականու անդամների միջազգում շատ հարցեր միտվեցից Իսկ Երկիր Ծիրանի խմբակցությունը այսօր հետաքրքիր նորամուծություններով էր եկել։ Սկզբում սեղանին միայն ավազե ժամացույց էր դրված, որով հսկում էին ելույթների ժամանակը։ Հետո հայտնվեց այս բարձրախոսը։ Դրա օգնությանը դիմում էին, երբ նիստը վարողը անջատում էր իրենց բարձրախոսը։ Խմբակցության անդամ Մարինե Խաչատրյանը հիշեցրեց, որ մայրաքաղաքը աշխարի լավագույն քաղաքների վարկանիշային ցուցակում բարձր տեղ ունի, բայց էլեկտրոնային կառավարման մակարդակը շատ ցածր է։ Եվ Երկիր Ծիրանի խմբակցությունը իհարկե չի պատրաստվում գավառական ձևով քվեարկություն գրանցում և այլ ձևերով գրանցվել, այդ իսկ պատճառով մենք ընտրել ենք հավանաբար համեմատաբար ավելի ցիվիլ մեր տարբերակը։ Պարզվեց, խոսքը այս դրոշների մասին է, որոնցով այսօր քվեարկում էին խմբակցության անդամները։ Օրակարգային հարցերից ամենաուշագրավը թերևս Կանազի մշակույթի տունը, արվեստի Այբուբեն հիմնադրամին 10 տարով հատկացնելու հարցներ, ներկայացրեց Հրանտ Թոխատյանը։ Ես ցավում եմ, որ ոչ բոլորին ունեմ հնարավորություն այս ամենը ներկայացնելու, բայց հանձնաժողովին ես անպայման կփոխանցեմ այն, ինչը որ կազմած է մեր կազմակերպության կողմից, ծանոթացեք ծրագրերի հետ, և 10 տարին դա ահավոր քիչ է այն ամենի համար, ինչ որ մենք այնտեղ ուզում ենք անենք։ Այս ծրագիրը ի վերջո տարիքս և իմ գործընկերոջ տարիքը թույլ է տալիս հասկանալ, որ այսօր է պետք անել բաղ, արդեն ուշ կլինի։ Կգա մի պահ, երբ որ ես էլ ոչինչ չեմ կարողանա անել։ Մենք վստահություն չունենք, որ այս հիմնադրամը իր աշխատանքներն ուղղելու է պատմամշակութային կոթողը վերականգնելու և այնտեղ մշակութային գործունեություն կազմակերպելու ուղղությամբ։ Մշակույթի տունը հատկացվեց հիմնադրամին, դեմ քվեարկեցին միայն Երկիր Ծիրանիի անդամները։ Լիանա Ռաֆայելյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։